Ազգային ժողովի մեծարգո փոխոսնակ, սիրելի գործընկերներ, ավելորդ չէ եվս մեկ անգամ կրկնելը, որ բավականին կարևոր կետում ենք հիմա մենք կանգնել մեր քաղաքական դաշտի առողջացման առումով և այդ տեսանկյունից կարևորագույն նախագծերից մեկն ենք քննարկում, այո, այստեղ խոսվեց այն մասին, որ այո, շուտ պետք է ընտրական օրենսգիրքը փոխվեր եւ այլն, բայց հիմա այս փուլում ընտրակարգի հարց ենք քննարկում, որ իմ կարծիքով ունի անկյունաքարային նշանակություն, առողջ, համեմատաբար առողջ պայմաններում ընտրություններ անցկացնելու, ավելի քաղաքական ընտրություններ անցկացնելու, մի համակարգ, որը թույլ կտա իսկապես քաղաքական ծրագրեր քննարկել, այլ ոչ թե կոնկրետ անձանց, կասկածելի անցյալով, ներկայով և ապագայով։ Այստեղ իմ գործընկերները պարոն Բագրատյանը, պարոն Հակոբյանը, Վաղարշակ Հակոբյանը խոսեցին այն մասին, և ես լիովին կիսում եմ իրենց կարծիքը, որ մեծամասնական ընտրակարգը չարիք է, տարիներ շարունակ խոսվել է այդ մասին, որ չարիք է հաշվի առնելով այն հանգամանքը, երբ մենք ունենում ենք մեծ ընտրատարածքներ, արդյունքում ստացվում է, որ մեծամասնական համակարգով պարլամենտ են գալիս անձինք, որոնք ունեն մեծ ազդեցություններ, մասնավորապես բիզնես և ֆինանսական ազդեցություններ, որոնցով պայմանավորված էլ և նրանք հայտնվում են խորհրդանում։ Երբ սահմանությունը ենթարկվեց փոփոխությունների 2015 թվականին, շատ քննադատեցինք մենք այդ սահմանադրությունը, այո, և այդ հետագայում նաև ապացուցվեց, որ այդ սահմանադրությունը հայտարարություն է և բազմաթիվ խութեր է պարունակում, ականներ, որոնք դրված են մեր պետության և պետականության հիմքում, բայց մի լավ կետ կար այդ սահմանադրության մեջ և նշված էր, որ անցում ենք կատարում համամասնական ընտրակարգի։ Գոնե այդ մի բանով ուրախացանք, բայց պարզվեց, որ մեզ խաբել են, պարզվեց համամասնականը, քողարկված մեծամասնականներ և դա պարզվեց մեկ տարի անց, երբ 2016 թվականին ընդունվեց ընտրական օրենսգիրքը։ Երբ պարզվեց, որ ոչ միայն քողարկված մեծամասնական է սա, այլ էլ ավելի մեծ չարիք է իրենց ներկայացնում, քանի որ եթե նախկինում մեծամասնական ընտրակարգով ուղակի ընտրվում էին պատգամավորներ, իսկ համամասնականով կուսակցություններ, այս դեպքում ռեյտինգային ընտրակարգով ոչ միայն ընտրվում են կոնկրետ անձինք, այլ նաև ընտրվելով իրենք նաև ձայն են բերում այն կուսակցությանը, որը որ իրենց առաջադրել է այդ ընտրակարգով։ Այո, այս ընտրակարգը կարված էր հանրապետական իշխանության համար, հիմա կավարտեմ, հանրապետական իշխանության համար և կարված էր նրանց իշխանությունը ըստ էության հավերժացնելու և անընդհատ նրանց վերարտադրելու համար։ Սա տասով շիկների կներեք փողոցային բարի համար, բայց սա տասով շիկների ընտրական համակարգ է և այս չարիքը օր առաջ պետք է մեզ մոտ չեղարկվի։ Հորդորում եմ կողմ քվյարկել գործընկերներիս և սրանով արտահայտել քաղաքական կոնսենսուս, որ մեզ այս ընտրությունների ժամանակ պետք է քաղաքական պայքար, այլ ոչ թե թաղային հեղինակությունների և տասովշիկների պայքար։ Շնորհակալություն։